Առաջինը այստեղ, հա, Կառուցվում է 15 նորակառույց շենքեր, 308 բնակարանով։ Ամբողջությամբ ֆինանսավորվում է շուրջ 10 միլիարդ դրամ պետբյուջեի միջոցներից։ Ժամկետների մեջ չենք տեղափոխվի։ Հիմա այս 8 շենքը կհանձնենք եկող տարվա առաջին կիսամյակում, որտեղ Եկող տարվա առաջին կիսամյակում։ Այո, 26, այո, այո։ Կունենանք 164 բնակարան, կվերաբնակեցնենք, հետո հաջորդ փուլի փայտաշեն շենքերը կքանդենք։ Այո։ Հիմա նպատակով է փուլային շենքի Բյուջեում ենք հաստատված հաջորդ տարվա Այս տարվա համար նախատեսված ունենք ամբողջ ծավալով 1.9 միլիարդ։ Շատ լավ։ Նախատեսված է այս, որ Հա, հասկացա, լավ։ Մակարդակը բերեն։ Այսինքն հիմա նկուղ է։ Հա, թե չէ 95% նախատեսված է։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա բայց արդյունքում ելնելու է, որ նկուղներ են։ Հիմա այս փոփոխությունից հետո, բայց էլի դրանց ֆինանսավորում։